4 Porsche, 300 iPhone, անսպար ֆրիսպիներ աջարաբեթում, օրական 1 պտույտ անվճար է։ Տիկին Բադալյան, համացանցում երկու տարբեր պատմություններ ճանարվում, որոնք որ այսպես ասած ֆենտեզի ժանրից չէին, սյուրռեալիստական սյուժեներ չէին, այլ Հայաստանում էին գրանցվել ցավոք սրտի։ Մեկը կապված էր հանգամանքի հետ, երբ տղան տատիկի դիակն էր փնտրում տարբեր անատոմիկներում, մյուսը կապված էր հանգամանքի հետ, երբ հուղարկավորությունից հետո մորաքույրը, հա, Կերտում հանգուցյալ մորաքույրը զանգահարել էր ոչ դստերը եւ ասել, թե ինչ հետաքրքրվում իմ առողջության մասին։ Մենք այս թեմայով կորոնավիրուսով մահացածներին, դիահերձել չդիահերձելու թեմայով իրար հետ առիթ ունեցել ենք զրուցելու։ Հիմա փաստորեն սա գալիս է եւս մեկ անգամ ապացուցելու, որ փակ դագաղով, այսպես ասած, ուղարկավորելը կամ ռիսկի չդիմելը եւ չդիահերձելը այդքան էլ որոշում չէ եւ հարցը շարունակում է մնալ օրակարգային։ Այստեղ ճիշտ որոշում է, թե ճիշտ որոշում չէ, այս տեսանկյունից մենք հարցին չնայենք, տեխնիկական այսպիսի խնդիրներ իհարկե կարող են առաջանալ, երբ որ փակ է, երբ որ ես կարողանում քո հարազատի այսպես ինքնությունը պարզել, այդ ամենը տեխնիկական վատ կառավարման խնդիրներ են։ Մենք խոսել ենք բազմիցս, խոսել ենք ոչ մեկ անգամ դիահերցել չդիահերցելու թեմայով, այնտեղ այլ պատճառներով անհրաժեշտությունը ես տեսնում եի դիահերձելու, բայց նաև դա կարող է բերել այ այսպիսի հետևանքների, բայց ինչևիցե որոշում ընդունված է եւ շարժվում ենք այդ ճանապարով եւ հետեւաբար այստեղ պետք է ուղղակի շատ լավ կազմակերպել։ Ավելի նոր մեթոդներով է պետք կազմակերպել, որպեսզի հանկարծ հարազատներին անհանգստություն չպատճառվի, հատկապես որ այդ մարդիկ արդեն վիշտ ունեն, արդեն շատ ծանր վիճակում են եւ կողմնակի այսպես խնդիրներ առաջացնել, կարծում եմ, որ դրանից ամեն գնով պետք է խուսափել, բայց համարում եմ ավելի շատ վատ կառավարման հետևանք։ Օրերս մամուլում, միջազգային մամուլում լուր հրապարակվեց, որ Ռուսաստանը արդեն ունի կորոնավիրուսի դեմ ոչ պատվաստանյութ դեղամիջոց եւ դա տրամադրել է իր բարեկամ երկրներին։ Ինչքանով եք դուք ծանոթ այս լուրին եւ Հայաստան այդ բարեկամ երկրների շարքում չկար, ինչ կարող է դա եւ մեզ մոտ այս առումով ինչ վիճակ է դեղամիջոցների ներմուծման ընդգրկման։ Այստեղ ցանկացած դեղամիջոց, որը որ կհայտնագործվի, որևիցե երկիր կասի, որ հայտնագործել է դեղամիջոցը կորոնավիրուսի դեմ, պիտի անցնի փորձարկման բավականին երկար ժամանակաշրջան։ Դեղամիջոցի հաստատվելը, հաստատվելուն նախորդում է շատ երկարատև փորձարկման շրջան։ Ես չգիտեմ դա լավ է թե վատ, որ մենք չկանք այդ ցուցակում, այսինքն փորձարկումների ենթարկել մեր հանրությանը, արդյոք մենք դրան համաձայն ենք, թե արդեն փորձարկած այսպես դեղամիջոցները, հաստատված դեղամիջոցները բերել եւ մատուցել մեր հասարակությանը։ Այս տեսանկյունից առաջարկում եմ նայել, այլ ոչ թե նեղվել, որ մենք չկանք այդ բարեկամ երկրների շարքում։ Փորձարկումները կանցնեն, դրանք բոլորը բանակցությունների արդյունքում արվող ընդունվող որոշումներ են եւ հետեւաբար, եթե մենք վստահ կլինենք, որ դեղամիջոցը այո իսկապես օգնում է եւ կողմնակի շատ մեծ վնասներ չի տալիս, ապա կարծում բանակցությունների արդյունքում մենք կարողանանք այդ դեղամիջոցը բերել այստեղ։ Փորձարկումներ որոշ իմաստով, անվնաս փորձարկումներ կամ քիչ վնասակարությամբ փորձարկումներ ինձ համար ընդունելի կլինեին միայն այն դեպքում, եթե մենք լինեինք դեղամիջոցի հայտնագործողը, եւ ես կարծում եմ, որ մեզանից շատերը նույնիսկ կամավոր այդ փորձարկումներին կգնային, բայց երբ որ ուրիշ երկիր հայտնագործել է, ապա ես առաջ գտնում եմ, որ մենք փորձադաշտ չենք։ Թվերը կարծես չեն նվազում, ահվան դեպքերը չեն նվազում, իշխանությունը, ձեր գործընկերները անընդհատ հաղորդում են անում դրույթին, որ կրեք դիմակներ, փրկեք կյանքեր, կրեք, որ կրենք, իդեպ այդ լոզունգներն շատ քննադատության տեղիք են տալիս։ Ինչու այսպես ցած մարտիկ են հայտնվում, հա, թիրախի կենտրոնում։ Հիմա կա այդ քննադատությունը, որ իշխանությունը ամեն ինչ փորձում է գցել մարդկանց վրա։ Իսկ ո՞րն է իշխանության պատասխանատվությունը։ Ես կարծում եմ, որ դիտմամբ հաստատ իշխանությունը չի փորձում մարդկանց վրա ինչ-որ պատասխանատվության բեր դնել, եւ մեզանից յուրաքանչյուրը գոնե այն չափով ունի պատասխանատվություն, որ եթե գտնում են, որ պետք է դիմակ կրել, ուրեմն պետք է դիմակ կրել, գոնե այսքանով օգնել իշխանությունների
vaccin, vorbesi hahtaren coronavirusa, al harce, vornins mutanța taraci. Nu mă arțoc, mi-a indimat grele, e faca hamacara ca in mijocarum nerepahpan, het mijocarum nerin hetevele, e faca nerepahpan, el arțoc pavara în coronavirus, e hahta arman hamar. E harke voci. Եվ միայն այդ տպավորությունն է ստեղծվում, թե ուրիշ աշխատանք չի արվում, եւ միայն դիմակով մենք կկարողանանք հաղթահարել այս ճգնաժամը կորոնավիրուսային, ոչ իհարկե միայն դիմակով մենք չենք կարողանա, մենք ինքներս մեզ կպաշտպանենք, հետեւաբար կպաշտպանենք նաեւ մեր կողքին գտնվող մարդկանց, բայց դա բավարար չէ եւ միակ լուծումը չէ, այստեղ նաեւ իհարկե առողջապահության կազմակերպման բավականին մեծ խնդիրներ կան, որոնք չեմ կարողացել որ չեն արվում, ուղղակի հիմնականում հարց համար տեսանելի է լինում այս հատվածը, դիմակ, որ միայն դիմակ կրելն է դառնում պարտադիր։ Առողջապահության կազմակերպման մասով ֆրանսիական մամուլը այնտեղ լույս տեսնող հայկական պարբերականներից մեկն էր գրել մի կտոր մաս ճաշի մեջ վերտառությամբ հոդված, խոսքը մաս մոտավորապես այն մասին է, թե ինչպես է առողջապահության նախարարը ֆրանսիացի բժիշկներ հրավիրել Հայաստան առանց դիվանագիտական խողովակների, հետո պարզվել է, որ այդ բժիշկներից, որոնք որ 7 են եղել, 5-ը վիրուսաբաններ չեն, ինֆեկցիոնիստներ չեն եղել, նրանք պարզվել է, որ մարդասիրական օգնություն ցույց չեն տվել, այլ վճարվել են այդ ծառայության դիմաց։ Հիմա հասա, ի՞նչ ծառայություն է, ի՞նչ կազմակերպ, առողջապահության կազմակերպման ի՞նչ հետևանք է։ Կդժվարանամ այս հարցին պատասխանել, անկեղծ ձեզ ասեմ, կդժվարանամ պատասխանել, որովհետև ես չգիտեմ, շատ չեմ ուսումնասիրել, ովքեր են եկել, ինչու են եկել, մասնագետ են արդյոք թե ոչ, կարող են վիրուսը վարակաբան չլինել, բայց լինել թոքաբան, թոքաբանների անհրաժեշտություն եւս մենք ունենք այս պահին, կարող են մեկ այլ առումով օգտակար լինել, այնպես որ միանշանակ չի սրա պատասխանը, ես կարծում եմ որ այս դեպքում երևի թե պետք է լավ ուսումնասիրել եւ իմանալ ու հետոնոր պատասխանել, ես կարծում եմ որ սրա սպառիչ պատասխանը ձեզ կտա առողջապահության նախարարը, ես անկեղծ սրա պատասխանը չունեմ։ Տիկին Բադալյան, ձեր գործընկերները շրջանառում էին մի նախագիծ, ըստ որի փակ տարածքներում դիմակ չկրելու համար դու գանկը պետք է կազմեր 50,000 դրամ, բաց տարածքներում չկրելու համար 20,000 դրամ, նախագիծը բարեբախտաբար թե ցավոք սրտի չգիտենք հետ կա հետ է կանչվել, ամեն դեպքում ո՞րն է ձեր վերաբերմունք, քաղաքացուն կարելի է այսպես ասած դու գանկի թիրախ սարքել եւ վախեցնել, ասել այլ որ չդնես դու միջև 50,000 դու գանկ կվճարես։ Կարելի է, որովհետև բոլոր երկրներում է այդպես արվում, եթե քաղաքացին ինքը ինքնուրույն չի կրում դիմակ եւ ապացուցված է, որ այդպիսով նվազեցնելու է կորոնավիրուսի տարածումը, ապա նրան պետք է պարտադրել, ու ընդհանուր առմամբ հիմնականում բոլոր օրենքներն ու սահմանափակումները հենց այդ սկզբունքով է լինում են, որովհետև եթե մարդիկ ինքնուրույն բարեխղճորեն ամեն ինչ լինեին, ապա տուգանքների անհրաժեշտությունը ընդհանրապես չէր լինի։ Այլ հարց է, թե ես սրան ինչպես եմ վերաբերվում, օրինակ մենք խոսում ենք 50,000-ի մասին, եվրոպական երկրներում մոտ 300 եվրո է տուգանքը փակ տարածքում դիմակ չկրելու։ Բայց փոխարենը բաց տարածքում դիմակ չկրելու շատ երկրներում չկա ընդհանրապես որևիցե տուգանք, որովհետև մասնագետներն էլ այս պահին բաժանվում են երկու կարծիքի, մի մասը գտնում է, որ դիմակը ամբողջությամբ կապահովի եւ այո, դրա մեջ կա ճշմարտություն, բայց թոքաբաններն էլ շատ հայտնի թոքաբաններ այս պահին կատարում են ուսումնասիրություններ եւ գտնում են, որ անընդհատ օրվա ընթացքում անընդհատ անդադար դիմակ կրելը եւս առաջացնում է թոքաբուրբ։ Սուտային իմաստով, որ դու անընդհատ արտաշնչում ես, ներշնչում ես քո արտաշնչածը եւ հետեւաբար այդ թունավոր նյութերը անընդհատ գնում են, օ թոքերի ֆիլտրացիան այսպես չի կատարվում, ամբողջությամբ ինչպես որ պիտի կատարվեր եւ արդյունքում կուտակումներ են առաջանում տոքսիկ նյութերի, ինչը եւս դառնում է թոքաբորբի պատճառ, ինչի պատճառով էլ ոչ կորոնավիրուսային թոքաբորբը ամառվա շրջանում շատացել է աշխարհում։ Այ այս տեսակետը եւս կա։ Հետեւաբար մի շարք երկրներ փակ տարածքներում, այո, դա անհրաժեշտ է, եւ ես էլ գտնում եմ, որ տուգանքը պիտի լինի բարձր, բայց ես չեմ տեսել փակ տարածքում առանց դիմակի որևիցե մեկին, լինի դա մետրո, տրանսպորտ, խանութ կամ որևիցե այլտեղ, փակ տարածքում մեր ժողովրդը շատ պարտաճանաչ կրում է դիմակներ։ Բաց տարածքներում իմ անձնական կարծիքով պիտի թույլացնել արդեն այս հատվածը տուգանքների, որպեսզի թույլ տալ, որ մարդիկ կարողանան նորմալ մաքուրոց շնչել եւ իրենց օրգանիզմի բոլոր ֆունկցիաները օրվա գոնե մի հատվածում ճշգրիտ կատարվեն։
Հիմա քննադատությունը այսպիսին է, ասում են, ինչու պետք է ենթադրենք ցայտաղբյուրին մոտենալու ընթացքում, երբ դիմակը հանում ես, որ ջուր խմես, այդ ընթացքում ոստիկանը կա տուգանի, բայց նույն հաջողությամբ մի քանի մետր այն կողմն ես տրճարանում ընկերներով խմված, հավաքված, դրա համար դու որևէ տուգանք չկրես, ի դեպ պաշտոնյաների այդ նմանատիպ սրճարանային լուսանկարներն էլ հաճախ են հայտնվում սոցիալական ցանցերում։ Հիմա սա տեղի քննադատությունը։ Ես կարծում եմ, որ սա այո արդարացի քննադատություն է։ Սա արդարացի քննադատություն է եւ հենց թերևս սա է պատճառը, որ պաճառներից մեկը ինչի համար որ օրենքի նախագիծը դուրս եկավ շրջանառությունից, որովհետև այն շատ խոր ուսումնասիրության կարիք ունի, որպեսի հասկանալ նպատակը, արդարացնում է միջոցները թե ոչ, եւ ի վերջո ինչքանով է ճիշտ վերահսկելի է ամենը եւ որքանով են մեղավորները պատժվելու, օրինակ դիտմամբ դիմակ չկրող եւ դիմացինին վտանգի ենթարկող մարդն է պատժվելու, թե ուղղակի այն մարդը, որը ամբողջ օրը պահպանում է բոլոր համաճարակային կանոնները եւ հանկարծ այդ մի պահին դիմակը կամ մոռացել է, կամ չի դրել, կամ չի հասցրել, կամ ինչ որ այլ պատճառով։ Այս ամենը պիտի կատարյալ, գրեթե կատարելության հասցված լինի, եւ քանի որ մենք դեռ տեսնում ենք խնդիրներ եւ վերահսկողության մեջ, եւ տուգանքների արդարացիության մեջ, ապա կարծում եմ, որ հիմա ժամանակը չէ եւ պիտի ավելի խոր ուսումնասիրվի, եւ հետո, եթե անհրաժեշտությունը կլինի, նախագիծը կվերադառնա։